Ես ոնց ասեմ, որ հասկանաս։ Ախ, անցել եմ ես այդ դասը, լավ եմ սերտել։ Կյանքի թողած հետագծում, բախտոշ, մթին հետքերը խոր, ոչ մի նյութով չեն ջնջվում, հոգու տնքոց եմ պատճառում, և ափսոսանք ամեն ինչում։ Վստահիր ինձ, ճանապարհս հարթ չի եղել, բազում խութեր, ծերբերան թիվ, քարեր հոգուս բեռներ մեջքիս կրացել եմ, նորից ուխվել ու որոնել, ընկել եմ ու բարձրացել, հետքեր, հետքեր, հետքեր բազում չմոռացվող անջնջելի, ճանապարհին իմ լուսավոր նաև մթին ու քարքարոտ, հրճվալից ու արևոտ, սիրալեցուն կենսաթրթիր, սակայն կարոտ արդարության, ավաղ ցավոտ։ Ես ոնց հասեմ, որ հասկանաս, այս կյանքում մենք ինչ էլ անենք, մեզ համար ենք ուղի գծում, որը հետո ետ է դառնում, հառնում մեր դեմ, անակնկալ է մատուցում։ Ուրախություն ենք պատճառում մենք ուրիշին, Աստծո գալիք խրախճանքն է մեզ սպասում։ Ձեռք մեկնեցիր կահատություն, քեզ կմեկնվի աչն Աստծո։ Հաց տվեցիր, վերին սուփրից կճաշակես, ետ մի գցիր այն, ինչ որ հետո, հետո ուշ կլինի։ Տեղը դատարկ եթե մնա, էլ չի լցվի ոչ մի գնով։ Ժամանակը ետ չես վերի, և կլինի ցավոք սրտի, ուշացումով և ուշացած, քանզի ոչ թե ուշացել ես պատարագից, որ անշուշտ քեզ կների մեր Տեր Աստված, այլ գնացքից ժամանակի։Ինձ մտքերի մեջ գցեցիր, թեպետ քեզ հետ համաձայն չեմ, իսկ գուցե և համաձայն եմ հոգու խորքում, բայց անհաշտ եմ անասելի այդ մտքի հետ ու պայքար կա հոգուս խորքում։ Չէ, հաշտվել այն բանի հետ, թե անզոր ես, ոչինչ չարժես դու այս կյանքում, նզովում ես այդ մտքերով քո սկիզբը և ավարտը։ Տեժն անիմաստ քարը անգամ չի ստեղծել, էլ ուր մնաց իր պատկերով արարածը։ Ամեն մեկս կյանք են եկել, որ ինչ որ բան, բարի մի գործ, ազգապահպան, ցանենք, շինենք և մայր հողը մոլախոտից շուտ ազատենք, ոչ թե անվերջ քննադատենք, այլոց դերը կարևորենք, նվաստեցնենք մենք մեր դերը, թե ամեն ինչ որոշել են ուշեղները։ Չարժևորել ունեցածը տիրոջ տված ուժն անտեսել, որն իր ներսում ողջ տիեզերք է ամփոփում, մեղանչել է նշանակում։ Յուրաքանչյուրն իր դերն ունի այս աշխարհում, սիրով, սրտով և հավատով հանձն առնենք Աստվածային, միսիան մեր վեհ։